պահին իրատեսական ձև թիմի հետ ենք համարում Արցախ հավաքական անվտանգ վերադարձը ու Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգություն այսօր մենակ պարոն Սամվել Կարապետյանը կարող է կարգի բերի այս թրքահապատակ իշխանություններից օր առաջ պետք է ազատվենք։ Ես ռեժիմի կողմից տուժված քաղաքացի եմ, պրոֆեսիոնալ բան իմաց բուժ աշխատող, որ աջակցելով ընդդիմադիր ուժին, խոսքը պարոն Սամվել Կարապետյանի մասին է։ Ինձ հեռացրել են անհիմն աշխատանքից, բայց նույնպես շտաբ բուժօգնությունից, շտաբ բուժօգնությունից Երևանի քաղաքապետարանի, բայց ես ինքս նորից իմ ընդդիմադիր կեցվածքը առանց որևիցե վախենալու պահպանում եմ ու գնալու ենք մինչև հաղթանակ։ Առաջ ժողովուրդ ջան։ Գոր։ Իմ տան միակ ու իր հուսում կաչապահաստ Մենք աջակցելու ենք մինչև վերջ պարոն Սամվել Կարապետյանի, որովհետև մենք ուզում ենք ունենալ անվտանգ սահմաններ, ես ինքս որպես արցախցի չեմ ուզում Հայաստանը դառնա Էրմենիստան ու չեմ ուզում այս թրքահապատակ իշխանությունները ոնց որ մեկ գիշերում Արցախը ճանաչեցին Ադրբեջանի կազմում, այնպես նույն ձև Հայաստանը կամ Սյունիքը կամ Գեղարքունիքը կամ Վայոց ձորը դարձնեն Ադրբեջան։ Երբ են հեռացրել աշխատանքից ու ինչպես է դա եղել կմանրամասն։ Ինձ արդեն 2 ամիս առաջ են հեռացրել աշխատանքից։ Ես աշխատում եմ շտաբ բուժօգնությունում Երևանի քաղաքապետարանի ենթակայության հերթապահ բուժակ։ Բժշկական կրթությունով ես ինքս պրոֆեսիոնալ բանիմաց բուժաշխատող եմ, դրա մասին բոլոր այն իմ հարևանները, որոնց մեր ես ընդդիմադիր կեցվածք ցուցաբերելու համար սա նորվա տեսեք, ընդդիմադիր ես անընդհատ հարցազրույցներ տալով, քննադատելով օրվա իշխանությունների քաղաքականությանը, արժանացել եմ այս վերաբերմունքին, այս թրքահապատակ խոսքը Նիկոլ Փաշեևի մասին է։ Ես չեմ վախում որևիցե բռնաճնշումից, քանի որ զբաղվել եմ եւ սրբազան պայքարի աջակից եմ եղել եւ հայրենիքի փրկության շարժմանն եմ եղել 2020 թվականի նոյեմբերի 9-ից ի վեր ես եղել եմ ընդդիմադիր, քանի որ չեմ համակերպվել Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչող այս իշխանությունների վարած այս քաղաքական 2 ամիս առաջ, տեսեք, Երևանի քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող շտաբ բուժօգնությունից հեռացրեցին պատճառաբանելով, որ 2 աշխատանքային օր չեմ ներկայացել, իսկ իրենք արհեստականորեն լարում էին մթնոլորտը, Ռուբեն Գրիգորյանը, անունը հնչեցնում եմ, տնօրենը, պատասխան պետք է տա բոլոր այն իր արարքների համար, միայն ես չեմ, բոլոր աշխատակիցները ընդդիմադիր կեցվածք ցուցաբերելու համար արհեստականորեն եւ հերթապահությունների քանակն են կրճատում եւ կոռուպցիոն բնույթի մեխանիզմներ են տիրում։ Ես ուզում եմ փոխվի այս իշխանությունը, որովհետեւ նույն այս իշխանությունն է իրանց այդ թողտվությամբ, հանցակից թողտվությամբ, այս ամեն բռնաճնշումները հրահրել։ Հիմա քանի որ ես նշեցի, որ ինքս էլ Արցախից եմ, միշտ, բայց ոչ աշխատանքի ժամին դուրս եմ եկել, աջակցել եմ ընդդիմադիր ուժերին, բոլորին, ով կկարողանար հեռացնել Փաշինյանին նրա կողքն են, բայց այսօր առավել եւս տեսնում եմ պարոն Սամվել Կարապետյանի մեջ այդ ուժը։ Նախազգուշացում եղել է, որ բացատրություն են ինձ պահանջել, որ ինչի չեմ ներկայացել, ես բացատրել եմ, որ աշխատավայրում տիրում է թունավոր անառողջ մթնոլորտ։ Իմ բացատրությունը տնօրենը համարել է ոչ հիմնավոր, Ռուբեն Գրիգորյանը։ Նախ ես ձեզ նշեմ շտաբ բուժօգնության 4-րդ ենթակայանի ավագ բուժքույրը Լիաննա Գրիգորյանը, ոչ բուժքույրական կրթություն ունի, ոչ տիրապետում է կառավարման մեթոդների, ինքը Էրեբունի հիվանդանոցի սանիտարկա է եղել, կներեք արտահայտության համար, բառից ուղիղ իմաստով։ Ինքը բռնաճնշումներով, նույնպես ինքը ինձ միշտ ստիպել է, ասել է, եթե պետք լինի, ես քեզ կստիպեմ, որ դու աջակցես օրվա իշխանություններին, բայց ես ընդդիմացել եմ եւ ասել եմ աշխատանքի ժամին չենք քաղաքականացնում։